Հայաստանը ստանձնեց ՀԱՊԿ նախագահությունը, այդ կապակցությամբ Տաջիկստանի մայրաքաղաք Դուշանբեում տեղի ունեցած նիստի ընթացքում ելույթ ունեցող Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է ՀԱՊԿ սպառազինության արդիականացման, մասնավորապես անօդաչուների ստորաբաժանումների, ՀԱՊԿ հեղինակության, այլ միջազգային կառույցների հետ աշխատանքի արդյունավետության բարձրացման կարևորության մասին։ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան եւ Ավստրալիան Հայաստանի ՀԱՊԿ նախագահությունը ստանձնելու նախորդին հայտարարել էր ռազմական տեխնոլոգիական նոր ալյանսի մասին։ Երեք երկրները գործակցելու են Հնդկախաղաղօվկիանոսյան գոտում ռազմական գերակայության համար կայունության եւ անվտանգության վերահսկման Չինաստանին զսպելու նպատակադրումով։ Ավստրալիան կստանա ատոմային սուզանավատորմ ձևավորելու հնարավորություն։ Եռյակի ալյանսի զարգացումը անկասկած լրջագույն գործոն է լինելու ռեգիոնալ ազդեցության իմաստով, ընդ որում տարածելով ազդեցությունը թերևս ոչ միայն Հնդկախաղաղօվկիանոսյան, այլ նաեւ ավելի լայն իմաստով Եվրասիական գոտու ուղղությամբ։ Այստեղ թերևս շատ կարևոր է, թե ինչ դիրքորոշում կունենա Հնդկաստանը, հաշվի առնելով այն, որ այդ երկիրը ոչ միայն պատմաքաղաքական ծիրում եղել է բրիտանական ազդեցության դաշտում, այլ նաև ներկայումս անկախ սուբյեկտի կարգավիճակով բավականին սերտ տեխնոլոգիական գործակցության մեջ է թե նույն Մեծ Բրիտանիայի, թե ԱՄՆ-ի հետ։ Ավելին, բավականին նկատելի է վերջին տարիներին Հնդկաստանի հետ աշխատանքը սերտացնելու ԱՄՆ-ի քաղաքական ջանքը։ Իհարկե, երկու իրադարձությունները որևէ կերպ չունեն ընդհանուր կապ։ ՀԱՊԿ Հայաստանի նախագահության ստանձնումն ու եռյակի նոր միության ձևավորումը։ Փաստորեն անվտանգային նոր կառույցի ձևավորումը այն էլ բավականին հավակնոտ կառույցի։ Սակայն այլ իմաստով այստեղ խնդիրը միջազգային անվտանգային համակարգի ռեգիոնալ վերակառուցումների եւ վերադասավորումների գործընթացն է, որն անխուսափելիորեն շոշափելու է նաեւ այն տիրույթը, որտեղ գործում է ՀԱՊԿ կամ որը համարվում է ՀԱՊԿ ազդեցության գոտի։ Միացյալ Նահանգների զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ժամանել է Ղազախստան, ՀԱՊԿ անդամ երկիր, որտեղ ՀԱՊԿ անդամ այլ միջինասիական երկրների զինվորականների հետ քննարկել է թե աֆղանական ճգնաժամը, թե այլ անվտանգային հարցեր։ Զուգահեռ վերափոխվելու է թյուրքալեզու պետությունների գործակցության խորհուրդը, վերածվելով կայուն կազմակերպության, այլ կերպ ասած ավելի ընդգծված քաղաքական բաղադրիչով։ Իսկ դա եւս ներառում է ՀԱՊԿ գոտում եղած երկրներ, այդպիսով ակնառու է այն լայն եւ դինամիկ տրանսֆորմացիան, որին ենթարկվում է ՀԱՊԿ միջավայրը։ Այս պարագայում գրեթե անխուսափելի է դառնում այն, որ վաղ թե ուշ ՀԱՊԿ եւս կանգնելու է դինամիկ վերափոխման հրամայականի կամ անխուսափելիության առաջ։ Ըստ այդմ, Երևանը իրական քաղաքական մակարդակում ունի թերևս բոլորովին այլ զարգացումների պատրաստվելու խնդիր, քան այն, ինչ շոշափվում է Հայաստանի վարչապետի ելույթում։ Միաժամանակ իհարկե պարզ է, որ ելույթում այլ բան շոշափելը կլիներ անարդյունավետ ու անպատեհ։ Հայաստանին այս պարագայում ավելի շատ անհրաժեշտ է գործը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության դաշնակցական պատգամավոր Արծվիկ Մինասյանը անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի Գորիս-Կապան ավտոճանապարհի մասին արված մեկնաբանությանը ասել է. «Պարոն Փաշինյանն արեց հայտարարություններ, որոնք վկայում են այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մի շարք տարածքներ, որոնք հաստատված են սեփականության իրավունքով, թե պետական, թե մասնավոր, թե իրավաբանական անձանց պատկանող հողատարածքներ, ըստ էության հանձնվում են այլ պետության։ Սա ոչ այլ ինչ է, քան քրեական օրենսգրքի 299 հոդվածով, ինչպես նաև այլ հոդվածներով նախատեսված առերևույթ հանցագործությունների մասին փաստեր։ Առաջիկա դատական գործերում այս փաստերը ներկայացվելու են։ Դա վերաբերում է թե պետական դավաճանությանը, թե տարածքներ հանձնելուն եւ այլն։ Հայաստանի ընդդիմությունը, որը ճիշտ հարցեր է բարձրացնում, չի անում հիմնական քայլը։ Արծվիկ Մինասյանը իրավացի է։ Նիկոլ Փաշինյանի խոսքում, որ դեկտեմբերին մենք համաձայնություն ձեռք բերեցինք խորհրդային սահմաններ վերադառնալու մասին, իսկապես պետական դավաճանության նշաններ կան։ Հայկական կուսակցությունները կապված են եռակողմ հայտարարությամբ եւ վախենում են Ռուսաստանի դեմ դուրս գալ, մի կողմից մեղադրելով Փաշինյանին դավաճանության մեջ, իսկ մյուս կողմից հավատարմություն հայտնելով Փաշինյանի ստորագրած եռակողմ փաթեթին։ Սա ոչ միայն երեսպաշտություն է, այլ մեղսակցություն պետական դավաճանությանը։ Ազգային եւ մասնավորապես հեղափոխական ընդդիմությունը պետք է սկսեր պատերազմի արդյունքները վիճարկելով, ոչ թե մարդկանց հորդորելով համակերպվել դրանց հետ, բայց հայաստանյան ընդդիմությունը չի վիճարկում եռակողմ հայտարարությունը նույնիսկ հիմա։ Արծվիկ Մինասյանին անհրաժեշտ է կատարել հիմնական քայլը՝ դատական հայց ներկայացնել Նիկոլ Փաշինյանի դեմ եւ վիճարկել եռակողմ հայտարարությունը։ Քաղաքական գործիչները, ովքեր տեսել են հոկտեմբերի 27-ը եւ մարտի 1-ը, ենթադրություններ են անում, թե ինչ հետևանքներ դա կունենա, բայց հիմա այլ ժամանակներ են։
Քաղաքացիական պայմանագրի падգամավորներից մեկը պատիվ ունեմ դաշինքի անդամ Տիգրան Աբրահամյանին ի տարբերություն մյուս ընդդիմադիր падգամավորների իշխանության համար վտանգավոր եւ սադիստի համառությամբ падգամավոր էր անվանել։ Ես վտանգավոր եմ համարում Տիգրան Աբրահամյանին, որովհետեւ նա պատրաստված է, շատ բան գիտի, սադիստի համառությամբ միտք է արտահայտում։ Տիգրան Աբրահամյանն իսկապես առանձնանում է մյուսներից եւ տալիս է ըստ էության հարցեր։ Կառավարության հետ հարցոպատասխանի ժամին նա վարչապետին հարց ուղղեց, որում փաստացի բացահայտում էր եռակողմ պայմանավորվածության դրվագներից մեկը։ Մեջբերում ենք հարցն ամբողջությամբ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ դրույթը սահմանում է, որ կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո ռուսական խաղաղապահ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտպանելու համար։ Արդյոք այս թեմայով բանակցություններ իրականացվում են, կա հաստատված նախագիծ, թե որտեղով է նախատեսված նոր երթուղին։ Ադրբեջանի հավակնություններն իմանալով մյուս կողմից արցախցիների մտահոգությունները հաշվի առնելով մտավախություն կա, որ նոր երթուղին շրջանցելու է Քաշաթաղի շրջանի այս պահին մեր վերահսկողության տակ գտնվող Բերձոր քաղաքը, Սուս եւ Աղավնո գյուղերը, Շուշիի շրջանի Հին Շեն, Մեծ Շեն, Լիսագոր, Եղցահող ու մյուս 2 գյուղերը։ Կարող եք արդյոք հստակ երաշխավորել, որ չի հաստատվի Հայաստանն Արցախին կապող այնպիսի երթուղի, որի պայմաններում թվարկածս գյուղերը ավտոմատ կերպով կանցնեն Ադրբեջանի վերահսկողության տակ, թեկուզ անկլավի կարգավիճակով։ Տիգրան Աբրահամյանի թվարկած բնակավայրերը գտնվում են հայկական վերահսկողության տակ, սակայն պարբերաբար տեղեկություններ են հայտնվում այդ բնակավայրերից հայկական ստորաբաժանումների հեռացման, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի կառավարությունների եւ ռուս խաղաղապահների տարօրինակ պահվածքի մասին։ Իրավիճակի մասին լրագրին տված հարցազրույցներում արտահայտվել են նաև այս բնակավայրերի ղեկավարները։ Նոյեմբերի 9-ից հետո Հադրութի շրջանի հայկական վերահսկողության տակ գտնվող 2 բնակավայրերում Բաքվի զինվորականների հարձակման ու ռուս խաղաղապահների ուշացման արդյունքում տեղի ունեցան հայտնի իրադարձությունները։ Կրեմլի խոսնակն այն ժամանակ հայտարարեց, թե այդ գյուղերը լրացուցիչ բեռ էին ռուս խաղաղապահների համար, փաստացի խոստովանելով իրադարձություններին ռուսական կողմի առնվազն հավանությունը։ Իսկ Երևանում դատում են հայ դիրքապահների հրամանատարին։ Հադրութի այդ գյուղերի իրադարձությունները եռակողմ հայտարարության խախտում էին ի վնաս հայկական կողմի։ Այդ խախտումները շարունակվում են մինչև օրս Բաքվի պահանջների, Մոսկվայի գլխացավանքի ու Հայաստանի Հանրապետության կառավարության անողնաշարության շրջանակում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կատարում է Բաքվի ու Մոսկվայի պահանջների ու գործողությունների արդարացման գործառույթը։ Հայկական տարածքների բռնազավթումը շարունակվում է եւ դատելով Տիգրան Աբրահամյանի հարցին Նիկոլ Փաշինյանի պատասխանից այս պարագայում էլ չի բացառվում նման զարգացումը։ Խիստ հատկանշական է, որ իշխող ուժը հայկական տարածքների հանձնումը չի համարում սադիզմ, այլ դրա մասին հարցեր տալը։